Արկադի Խաչատրյան, Լուսավոր Հայաստան խմբակցությունից, երրորդ խոսափող։ Շնորհակալություն, հարցս ուզում եմ ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, հարկային օրենսգրքում կատարվող փոփոխություններում առանձնահատուկ տեղ է հատկացված համահարթ եկամտային հարկի սահմանմանը, որը խթաններ պետք է ստեղծի բարձր արտադրողական և բարձր վարձատրվող աշխատանքի համար։ Միևնույն ժամանակ դա պետք է հանդիսանա նաև գործիք, որպեսզի Հայաստանում խթաններ և պայմաններ ստեղծվեն ստվերային աշխատավարձի կրճատման և ստվերից դուրս գալու համար։ Իմ դիտարկմամբ միայն այդ գործիքը բավարար կարող է չլինել ստվերը իրապես աշխատավարձների մասով կրճատելու և ստվերից դուրս բերելու համար, և ըստիս ակնհայտ է, որ անհրաժեշտ է լրացուցիչ գործիքներ, և այդ գործիքներից մեկը իմ կարծիքով կարող է հանդիսանալ նվազագույն աշխատավարձի բարձրացումը և սահմանումը 55-ից առնվազն 60,000 դրամ, նվազագույն սպառողական զամբյուղի չափով, որի պայմաններում մենք մեծ քայլ առած կլնենք հետևյալ խնդիրների լուծման ուղղությամբ։ Առաջինը, որոշակի սոցիալական արդարություն է սահմանվում այն տասնյակ հազարավոր մարդկանց համար, ովքեր ստանում են աղքատության շեմից ցածր աշխատավարձ։ Որոշակի չափով հաղթահարում ենք այն արատավոր և խայտառակ երևույթը, որը կոչվում է աշխատող մարդու աղքատություն։ Իրապես մեծ պայքար ենք սկսում աղքատության դեմ։ Եվ վերջապես վերջին փաստարկը դա այն է, որ դրանով խթաներ և պայմաններ են ստեղծվում, որ Հայաստանում ձևավորված աշխատավարձների մակարդակները տեղաշարժվեն ներքևից դեպի վերև, որի արդյունքում կարող է ընդլայնվել եկամտային հարկով հարկման բազան և որոշակի չափով նաև ավելացվի այդ առումով պետական բյուջեի եկամուտները։ Խնդրում եմ, պարոն վարչապետ, ձեր դիրքորոշում այս հարցի հետ կապված, արդյոք դիտարկել եք այն, թե չէ, այս ամբողջ բարեփոխումների համատեքստում, և ինչպիսի դիրքորոշում ունեք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ներողություն, հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե անխոսք, դա այն գործիքները, որի մասին դուք խոսում եք, իրենք շատ արդյունավետ կլինեն և դրական ազդեցություն կունենան, բայց այնուամենայնիվ բյուջեի եկամուտների ծախսերը որոշակի կառավարելիություն պետք է ունենան և տեսանելի ապագայում հաշվելի պետք է լինեն։ Եվ ըստ այդմ դուք գիտեք, որ այդ համահարթեցումը արդեն իսկ բյուջետային որոշակի ծախսա ենթադրում կամ պակաս եկամուտ, և զուգահեռաբար բոլոր միջոցառումները իրականացնել, այսինքն նվազագույն աշխատավարձ բարձրացնել, չհարկվող շեմ բարձրացնել, նվազեցնել եկամտահարկը, ես կարծում եմ շատ մեծ բեռ կլինի, և անմիջապես բոլոր գործողությունները անելը կսարքի անկառավարելի մեր միջոցառումները կամ մեր բարեփոխումները։ Ինչ որ պահի ձեր ասած բոլոր հարցերին վստահ եմ, որ կանրադառնանք, բայց ոչ միաժամանակ, որովհետև դեռևս պետք է ադապտացվել համահարթեցման այդ սկզբունքին, որից հետո և կարծում եմ, որ մոտակա ժամանակներում մոնիտորինգի տակ պահելով եկամուտների աճաբյուջետային, իհարկե այդ գործիքներին էլ ենք անդրադառնալու, բայց հիմա ժամկետ չնշեմ, որովհետև կարող է սխալվենք։ Բայց գործիքը օրակարգում է, գործիքը քննարկվում է, և ինչ որ պահի կդառնա արդեն ռեալ փոփոխությունների օրակարգ։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Շնորհակալ եմ։ Պարոն Գրիգորյան, իհարկե ընկալում եմ այն խնդիրը, որ ասում եք, ուղղակի ստե հարցը նրա մասին է, որ նվազագույն աշխատավարձը ստանում են ոչ միայն պետական բյուջեից, այլ առհասարակ Հայաստանում զբաղվածները։ Գիտեք նաև վիճակագրությունը, որ Հայաստանում զբաղվածների առնվազն 65-70%-ը տարբեր վիճակագրության աղբյուրներից ելնելով ստանում է մինչև 150,000 դրամ աշխատավարձ, և ինչ-որ հոգեբանական շեմ է դարձել նախկին հարկման համակարգից ելնելով, քանի որ 150,000-ն էր, որ 23%-ով էր հարկվում։ Հետևաբար այդ հոգեբանական շեմը հաղթահարելու, ընդ որում այդ շեմին շատ-շատերը չեն հավատում, իրապես ունենք ստվերային աշխատավարձներ, և դրա հաղթահարման համար կարծում եմ, որ համալին միջոցառումներ են պետք։ Իմ առաջարկած այդ գործիքը, վստահ եմ, որ նաև դիտարկած կլինեք,
նա որպես լրացուցիչ է եւ համատեղ անելու ժամանակ իրոք կարելի է արդյունավետ արդյունք ստանալ։ Ինչ վերաբերում է պետական բյուջեից ստացվողներից, կխնդրեմ, եթե թիվը ունեք, հնչեցրեք, իմ ունեցած տեղեկություններով այդքան մեծ թիվ պիտի որ չկազմի նվազագույն աշխատարձի բարձրացումը զուտ պետական բյուջեից, թեև բազային լայնման հաշվին բնականաբար լրացուցիչ եկամուտներ կարող են լինել։ Շնորհակալ եմ։ Տեսեք, իրականության մեջ խնդիրը նույն տրամաբարեփոխ հերթական քայլը եւ վերջնական տրամաբանությունը կամ վերջնական նպատակը մենք պետք է համահունչ պահենք, ինչ որ պահի գոնե։ Եթե մենք ստվերի դեմ պայքարում ենք եւ ուզում ենք ամեն ինչ արվի, որպեսզի բոլոր աշխատավարձները թափանցիկ ձևակերպվեն, որովհետեւ դա նախ եւ առաջ այսօրվա իրավիճակում անհրաժեշտ է նաեւ աշխատավարձ ստացողի համար, որպեսզի այդ մարդի վերջը վարկունակ լինի, հնարավորություն ունենա եկամուտների արդյունքում սպառողական ռեժիմ իր համար ունենալ, բայց այնուամենայնիվ, եթե հիմա մենք նվազագույն չափը զուգահեռ բարձրացնենք, անկախ հաշվարկներից, ենթադրենք մենք միասին էլ հաշվենք, տեսնենք, որ դա հնարավոր է անել եւ մեծ ֆիսկալ բեռ չի, չնայած այդպես էլ այդքան էլ այդպես չի, բայց դա կստացվի, որ մենք երկու տարբեր տրամաբանության գործողությունների մեջ մտանք, այսինքն մի դեպքում մենք նվազեցնում ենք եկամտահարկը, որպեսզի նպաստենք աշխատավարձները ձևակերպելուն, եւ միևնույն ժամանակ այդ շեմը բարձրացնելով, եթե դուք նկատի ունեք, որ շեմը բարձրացնում ենք ըստ այդմ, իրանք էլի սկսում են ձևակերպել, որովհետեւ չի հարկվում, այդ դեպքում կարծում եմ նույն նպատակի համար երկու գործիք են կիրառում, չեմ կարծում, որ դրա անհրաժեշտությունը կա, բայց եթե կա, պատրաստ ենք քննարկել, բայց այնուամենայնիվ որակարգային է խնդիրը, պահի հարցը, ինչ որ պահի մենք կանրադառնանք, դուք էլ երևի ձեր կարծիքը կարտահայտեք արդեն ավելի կոնկրետ նախագծի շուրջ։ Շնորհակալություն։